Իմ տունը փաստագրել ենք քերտոջ, մերտոջ ամեն ինչ արված է, 4 կտորից արվել է, 2 կտորը ուղարկվել է այդ նոտարին, ասում ինչ են ասում, որ պետք է հաստատվի, չեն հաստատում։ Ինչու՞։ Քեսում։ Էս փաստաթուղթը բերեմ, փաստաթուղթը բեր։ Քաշքշոս, եսը պետք է մենակ դի բրախեմ, ուրիշ միջոցներ չունեմ ապրելու, եթե կբրախեմ, զուտ դրանով կզբաղվեմ։ Ու այդ թղթերի հետևից գնամ գամ։ Այդ թղթերը քաղաքապետարանում են։ 18 թվին ընդեղ որոշումներ են գրել, բան են արել։ Ու այդ թղթերը անցած տարի ես գնացի, թե հա, այդը կասետներ կան, դիսկեր կան, չկա։ Հայերը վրացքերը մի հետ այն ժամանակ թուրքերի դեմ կռվելիս են, ուրեմն մենք եղբայր ազգ ունենք, մենք սկսենք բաժանել ու բան չունենք։ Պրոստո պետք է մենք մեր տեղը ճիշտ մնանք, իրանք իրանց տեղը ճիշտ մնան։ Բայց իրանց հետաքրքիր էլ է, իրանց ժողովրդի փաստաթղթերը, տունը, վաղչեն, բանը, ինչ որ բան, փաստաթղթավորել են, տվել ժողովրդի ձեռը, իսկ ես ասկամ տարի, որ դիմում եմ, չի ստացվում։ Ես քայլին էլ, որ դիմել ենք, արդեն սա վերջն է։ Ու մենակ իմ տունը ոչ, այստեղ ինքա տուն կա, ոչ մի փաստաթուղթ չեն տալի։ Օրինակ եկել են այսքանի վաղ ինձանի ծառայողները, վերևից ասենք, փաստաթուղթ են ինձանի պահանջի, ասել են քաղաքապետարանում է, գնացել են ընդեղ, ասել են հա մեր մոտ է։ Բայց երբ պետք է այդ փաստաթուղթը հաստատվի, 30 տարի մի տեղ ապրես, գուտանը փաստաթուղթ չունենաս։ Իսկ վրացիները խնդիրը առաջացնում են ձեր տանը կապված։ Անցած տարի վրացքերը մեզ կանավ, որ ջուրա գալի, մի 18 հետ ջուրը կտրել են։ Այս տարի ծառերը ցան էս ամանային շերտում, մի 6 հատ ծառ եկան հանել տվին։ Հա, ինձ ասում են կոնֆլիկտ առաջացնում, դե վրացիք դիվանագետ են, մենք նրանց չենք հասնում դիվանագետության հարցով։ Հա։ Միջայլոց ինչ որ առաջներում է ու հիմա համեմատությունը շատ տարբեր է։ Ունակ ասենք հիմի սամանապահ զորքերի աշխատողները ինչ որ ուզում են մեզ օգնեն։ Հա, իսկ այն ժամանակ բաբշե մեր հայությանը դե այն կռանը, թե սկռանը տեր չէին դառնում։ Հա, հիմա այստեղ խնդիրներ ունենք մենք, օրինակ վիվասելը այստեղ կապ չի տալիս։ Այն կողմը էլ է մեր հայկական տարածքն է, կապ չունի, ինձ զանգում են, կամ գյուղապետին են զանգում, կամ մյուսին, ասում են, այս հարցով զբաղվեք, էլ է վիվասելը մենք օգտվենք։ Վիվասելը դաժե Խոսրովի անտար պետությունում կապա ստեղծի, որ նրանք ընդի ունենան, բայց ստեղ չի ստեղծում։ Այսինքն գազաններն ավելի կարևոր են, քան թե սահմանի։ Այն վերևը պապիս տունն է, մի կրանը էլի պապիս տունն է, մեկը մորական, մեկը հորական։ Վրացաստանի։ Հա, վրացահպատակ են, բայց հայություն ամբողջով են, հայությունը։ Հա, ո՞նց եք իրանց հետ շփվում։ Հերախոսով զանգենք, էդ էլ չի ստացվում մի։ Ձայն չեք տալիս, որ գորակ երևի կլսեն։ Դե մի ջուրը վարար, հա, չի լսվի, բայց անասունները գնում գալիս են, իրանց անասունները մենք ենք հետ տալի, այն անասուններն էլ իրանք են հետ տալի։ Առայժմս նրանք շատ կարևոր են կռանը մեզ համար, մեր պետության համար։ Պետական մտածելա ձեր, չկա, այս 30 տարի ամեն ծառայություն մտածելա ժամանակավոր բանա, իրանք աշխատում են, իրանց անձնականի մեն մտածել։ Պետական մտածել չի էլ է, հազվագ այդ մարդիկ կան, որ ազնիվ են մնացել։ Մենք հիմի խոտարքի հարց ունենք վերևը, գծե տասենք 2-3 միլիոն դրամի խոտա, հթում է, կորչում, ասում եմ, 500,000 բերեք ներդրում արեք, այդ ճանապարհը սարքենք, ու մենք համ այդ խոտով բավարարենք, համ այդ եկամուտը գա մեր պետությանը, մեր ժողովրդին, 30 տարի է։ Ես է խաղող, մաղող եմ ծարի ուրատ եմ ես թալվար բան։ Սեզոնին լավ խաղող եմ ունենում։ Ես առաջ գես էի սարքել, դե մեր լուսի հարցը լավ չեր։ Հա, մի 10 թվին աստեղ լուսն եք է։ 20 տարի առանց լուս ենք էլ է։ Հա, 32 տնտեսություն ստեղ առանց լուս։ Հետո ես ծերի հետ ինչ զբաղվել եմ էլի, ոնց ասած սարքել, որ ձուկ պետք աճացնենք։ Փաստաթղթերը սրա գծագրները կա, այն ժամանակ որ ասում եմ 4 հատ գծագրեր է գծվել, սրան կա, սրան չեն հաստատում։ Եթե սրան հաստատեն, սրա հիմա վրա ես կարամ վարկ ձևակերպեմ, չէ՞։ Հիմիկ է Նիկոլո անտոկոս վարկ ա տալի, սենց գյուղատնտեսական, սենց բաներ կա էլի։ Հա,
Pastatuch chunem, ach, pe restul, autum aprum. Mă cam vain în nekelin zasmala cu pastatuch, te rebite, n-am vorbit, vom să-ți duce aprum. Pascanul mers?